Էլեկտրաէներգիայի շուկայի ազատականացման արդյունքում 2023 թվականով Դաշտում կա 16 մատակարար և 86 մրցակցային էլեկտրակայան։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանի խոսքով, մրցակցային հատվածում սպառվող էլեկտրաէներգիայի մասնաբաժինը 23 թվականին կազմել է 20%, դրան նախորդող տարվա 5.3-ի համեմատ։ Էական զարգացում ունենք ինքնավար էներգաարտադրողների մասով, մասնավորապես, եթե ոլորտում 16 թվականին գործում էր ընդամենը 16 ինքնավար էներգաարտադրող 200 կիլովատ զորությամբ, այս պահին 23 թվականի ավարտին արդեն ունենք 17,112 ինքնավար էլեկտրակայաններ, ընդհանուր դրվածքային զորությունը կազմում է 268 մեգավատ, ընդ որում միայն 23 թվականի ընթացքում ինքնավար էներգաարտադրողներն ավելացել են 6,800-ով և վերջիններիս զորությունը ավելացել է 71 մեգավատով միայն 23 թվականի ընթացքում։ Հանձնաժողովի բյուջեն նախորդ տարի կազմել է մոտ 1 միլիարդ 120 միլիոն դրամ, կատարողականը 96.7% է։ Բաղրամյանի խոսքով Հեցում և Գազպրոմ Արմենիայում իրականացվում է թիրախային սակագնային քաղաքականություն, առաջին արդյունքները կունենան 2025-ին։ Իսկ ակնկալիքն այն է, որ սակագներում ներառված կորուստները Հեցում 7.5%-ի փոխարեն 7% դառնան, աշխատակիցների թվականակը 280-ով կրճատվի և շահագործման ու պահպանման ծախսերը 10%-ով պակասեն։ Գազպրոմ Արմենիայի մասով 25 թվականին կորուստները 5.07-ից պետք է ներառվեն 3.9%-ի չափով, ունենալու ենք նաև հաստիկների կրճատում 300 աշխատակցի և շահագործման պահպանման ծախսերի առնվազն 10%-ի կրճատում։ Հեռահաղորդակցության մասով 2023-ի սկզբում Հանրապետության բոլոր բնակավայրերում շարժական կապի 4G ծածկույթը հասանելի է եղել, բնակավայրերի 92%-ում առնվազն 2 օպերատոր կա, շարժական լայնաշերտ ինտերնետի բաժանորդների քանակը 3.2 միլիոն է, 2022-ի համեմատ 8%-ով ավելի։ Մրցակցության պաշտպանությունն ապահովող հանձնաժողովի նախագահն էլ հայտնեց, որ նախորդ տարի 100 ստուգում են իրականացրել և առնվազն 5 շուկա ուսումնասիրել։ Եթե 2017-ին 10 միլիոն դրամ են հավաքել, 2018-ին 0, իսկ 2019-ին 13.5 միլիոն, ապա դրանից հետո կտրուկ փոխվել է պատկերը։ 20 թվականից սկսած թվերը իրականացրել են 155.458.000, 21-ին հաշվի առնելով COVID պատերազմ, որտեղ վարչարություն թույլատրել ենք 64.313.000, 22-ին 428.868, 23-ին 193.701 և 24 թվականի առաջի եռամսյակում արդեն 338.168 չհաշված, որ մոտ ժամանակներս ևս 2 տոն տեսված սուբյեկտ ընդունել են խախտումը և կվճարեն մոտավորապես 800 միլիոնի կարգի տուգանք։ Կառույցի բյուջեն նախորդ տարի կազմել է 594.829.000 դրամ, կատարողականը 98.6%։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Դավիթ Արուշանյանը հարցրեց, թե ինչու բենզաև գազալցակայաններում շուկայականից էականորեն տարբերվող գներ կան։ Եթե ինքը խոշոր տնտեսվարող է հիմնական խաղացողներից մեկն է, մենք տեղ վերահսկողություն, եթե ինքը ուղարկի մի հատ գազի լիցքավորման կայան է, որ հիմա օրինակ 33 դրամը վաճառում է և կամ կռիվ է անում կողքին, կամ մարքեթինգ է անում, կամ ինչ-որ ինֆլուենսեր է բերել, որ անում է, տեղ իր մարքեթինգային գործունեությունը, որտեղ խնդիր չկա, մարդ ուզում է 33 դրամով ծախի, թո ծախի այնքան, ինչքան կարող է, եթե ինքը խոշոր չի, բնականաբար չի կարող ազդեցություն ունենալ։ Հաջորդ զեկույցը կադաստրի կոմիտեին էր, 2023-ին պլանավորված բյուջեն 4.347.000.000 դրամ է, իսկ կատարողականը 98.9%։ Միևնույն ժամանակ կուզենայի մատնացույց անել մեկ թիվ ևս, որ մեր կողմից մատուցված ծառայությունների արդյունքում մենք հավաքագրել ենք և պետական բյուջեի մոտ քարվել շուրջ 7.657.000.000 դրամ, այսինքն շուրջ 3.310.000.000 դրամ դրական դինամիկային ցույց տվել 2023 թվականի ընթացքում։ 2023 թվականին շուրջ 1 միլիոն էջ փաստաթուղթ կադաստրի կոմիտե ներկայացվել է էլեկտրոնային եղանակով, ինչը խնայել է հսկայական միջոցներ, ընդգծեց Սուրեն Թովմասյանը։ Ըստ կոմիտեի ղեկավարի, կառույցին տարեկան դիմումների ծավալը գնալով աճում է, օրվա կտրվածքով միջինում սպասարկում են մինչև 3500 դիմում։ Մենք 2023 թվականին հասանք այն արդյունքային ցուցանիշի, որ կադաստրի կոմիտե ներկայացված դիմումների շուրջ 35%-ը ներկայացվեց էլեկտրոնային եղանակով, կուզեմ մեկ թիվ նշել ընդամենը, որ 2019-ին այդ թիվը կազմել էր մոտավորապես 1% ընդհանուր դիմումների քանակի, սա նշանակում է, որ շուրջ 320-30 000 դիմում
ամբողջությամբ ներկայացվել էլեկտրոնային եղանակով եւ բոլոր դիմումների պատասխանները գրեթե բոլոր դիմումների պատասխանները տրվել են էլեկտրոնային եղանակով։ Ցածր կատարողական ուներ քաղաքաշինության կոմիտեն։ 2023 թվականին պետ բյուջեով հատկացվել է 22.9 միլիարդ դրամ, կատարողականը կազմել է 77.4%։ Թեր իրացումը պայմանավորված է եղել հետևյալ հանգամանքներով։ Առաջինը Սյունիքի մարզի Սամանամերձ Գորի համայնքի շորնուխ բնակավայրում բնակելի թաղամասի կառացման հետաձգումներով, իդեպ, որը արդեն իսկ ավարտվել է, Ստեփանավան համայնքի Աշոտաբերդ թաղամասի կառուցման հատկացումների մասով կառուցապատման աշխատանքների նախագծանախաշվային փաստաթղթերի համալիր փորձաքննության դրական եզրակացությունը ստացվել է նախորդ տարվա հոկտեմբերի 16-ին, մրցույթը այս տարի հայտարարվել է, մասնակիցները կան, հիմա գտնվում է գնահատման փուլում։ Ազգային ժողովը բյուջետային քննարկումները կշարունակի առաջիկա շաբաթվա ընթացքում։ Նիկոլայ Ավետիսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։